Բարև սիրելիները, սպարև ձեզ իմ լավ ժողովուրդը, եղանակը արտակարգ անձրևային եղանակ, ես ասեմ ձեզ, որ կլիմատիզացիա ես ոչ լավ, թող մի քիչ հով լինի, ուրեմն գնում եմ բժշկի, ասեմ ձեզ, որ իմ բժիշկ արցակուրտա գնացել, մազերս մի խայտառակ վիճակա, բայց ոչինչ, զանգեցա, ասեց ես ուղիղ 12-ին փոխարինող, ուղիղ 12-ին դուրս է գալիս, ուրեմն ինչ եմ գնում, լավ կծծաղեք, որովհետև շատերը ուզում են երկար ժամանակ բուլետեն մնան, ես չէ, ես զանգեցի երեկ իմ ոնց է Ֆրանսիայում կատարվում, բուլետեն է տալիս բժիշկը, քեզ խոսքի մինչև երկու շաբաթ. Դու ուղարկում ես տարբեր կազմակերպություններ, ուղարկում ես քո այդ տեղը, որտեղ քեզ աշխատավարձը ինքն է տալի, այսինքն սեկյուրիտի սոցիալ, դա մի բան է, տեղը, որտեղ բժշկական սոցիալական բան է, այդ տեղը, և նաև իմ աշխատանքի տեղն եմ ուղարկում, հետո ճիշտ ասած, որ արդեն ես պետք է սկսեմ աշխատել, սրսկելուց հետո այդքան բան չի, բայց ոչինչ, փառք ասո, ամուսինս կօգնի. Ես զանգեցի, որ դադարեցնեմ, պրոբլեմը նա է, որ իմ բժիշկս այդտեղ չի, զանգեցի փոխարինողին, ասեցի ինձ պետք է շատ շտապ մի հատ թուղթ, որ ես աշխատանքը սկսում եմ. Զարմացավ, բավականին շատ զարմացավ, որտեղ մարդիկ կան ուզում են երկար մնան բուլետենի մեջ, իսկ ես կոմունիստական ձևով շարունակում եմ. Ասեց ժամը 12-ն ասեց, արագ, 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 ասեց շոր սկսեցի վրաս ու յալլա գնում եմ դեպի բան այդ քաղաքը, հետո Սոճաշից հետո գնալու եմ այն մյուս քաղաքը, որտեղ պոշտայի հետ գործեր ունեմ, պետք է նաև ուղարկեմ Յաշիկի հետ ուղարկեմ, ասինքն շորեր, որ հետո առաջ եմ արել, և մտնեմ մի հատ ապտեկա, երեկ չգնացի ապտեկա, որովհետև բավականին հոգնած էի. Ես ձախ ձեռքս այդ կարեմ օգտանը, կները քորանջում եմ անձրևիցա, առավոտյան, որ արտաց այդ անձրևի կտկտոց լսեցի, ասի ոխ, ես ինչ լավա, նորից քնեցի ժամը 7-ին, չէ, ձայնը լավ էր, ճիշտ ասած ստուգեցի ձայնը, ասեցի ոնց է, ժողովուրդ տեղ մի հատ կնոպ կա եմ սխմել, չգիտեմ ոնց պիտի բանանեմ անջատեմ, դա այդ յուղժանս է, որ սխփում ես, որ ասենք ինչ-որ մի բան պատահում, առաջին օգնության համար Աստված շանի. Ես կարծեմ ես երեկ բացել էի ես վերևը, բայց ուրեմն մի հատ այսօր էլի կփորձեմ. Ուրեմն ասեմ ձեզ սիրելիներս, որ դրա վրա եմ գալիս, որ ես հաճախակի, հնարավոր է հաճախակի, չգիտեմ, կաշխատեմ սիրելիներս, կաշխատեմ գոնե ամեն օր մի 20-25 րոպե ձեր համար բլոգներ դնել. Ժողովուրդ գտա ոնց են բացում, բայց մի հատ էսի փակեմ, հանկարծակի ջուրը չթափվի. Գտա ոնց են բացում, ամուսինս ինձ ասեց, քանի որ ինչ ճանաչում է, գազազված, այդ սիրուն է ժողովուրդը, երկինքը, գաբույտ է, ասեց, որ բան կանես, այդ սկզբից մի քիչ կսպասես, նոր մեքենան խոդիկը տաս. Ժողովուրդ ջան, կարդացի ձեր մեսաժները, էլի նորից կիսատ մնաց, քանի որ ինձ անթատ զանգ, զնգ, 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 ես դժվարա խառն եմ, խառը ժողովուրդ ջան, խառն եմ, Աշոտ Ղազարյանի նման, որ ասում է խառն եմ, հիմա ասեց մի հատ նրբություն կամ, հասկացան Գերմանիա, հասկացան գերմանացները շատ նուրբ են. Ուրեմն ժողովուրդ ջան, ասեմ ձեզ, որ կարդացի ձեր գրածները, նամակները, շատ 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 զգացված եմ, շատ ուրախ եմ, և շնորհակալություն մամայի կողմից ևս, այո, գիտեք ինչ, երբեմն հիշողությունները մեզ տանում է մեր մանկություն, մեր երիտասարդություն, և այնքան հաճելի է, երբ որ մեծ տարիքով մեկը քեզ պատմում է ու դու անկախ քեզանից մտնում ես իր հոգու մեջ և զգում ես, թե ինքը ինչ է ապրում. Սալի, կոմա սավա, ուբլիժե դը շանջել ավատյուղ ակոս դը մեմ են։ C'est je me l'ai dit l'autre jour. Ouais, je... Le thé m'a dit que Jean-Pierre était décédé là, tu vois. Ouais. Je l'ai trouvé là-bas, on a discuté de mieux. Ouais, là. Ouais, ouais. Putain, on a interrompu les vacances, mais bon. Ça, faut que je fasse. Bon. Tu n'es pas encore, hein? Non, non, non. Alors, non. On va travailler. Allez, j'y vais. Ciao. Allez, bye. Ciao, Francis. Ciao. Merci, ciao.
ներողեղեք ժողովուրդ ջան, այս մեր հարևաններ, ուրեմն կոկորտի քաղցկեղ հայտնաբերեցին ու վիրահատեցին բավականին ծանր վիրահատություն եւ հիմա ամեն իրեք ամիս մեկ գնումա ձայնին են կպել են ձայնալարին, ձայնը կտրված է, բայց լավ է, ասես լավ է իրեք ամիս մեկ գնումա։ Շատ շատերը կան, ես նկատել եմ, որ գնում են թոշակի, թոշակից հետո հիվանդանում են։ Դրա համար ժողովուրդ ջան, եկեք չգնանք թոշակ, ես ինչ վատ է, այս բանը, այդ հեռախոսի լույսային մոմենտը, չգիտեմ թե ինչու։ Ուրեմն ձայնի մոմենտը, իմ սիրելի հետևորդուհի ջան, դուք արդեն մեկ անգամ գրել եք, որ ձայնը լավ չի լսում։ Դա ձեր հեռախոսից է սիրելիս, իմ ձայնը այնքան բարձր է լսում, անգամ ես նայում եմ մեկ-մեկ, ասում անա այդ ինչ ես գոռում, գորալով խոսում, որովհետև շատերը կան, շատ բլոգերներ կան, մի քանիսը, որ խոսում են, սենց են խոսում։ Իմ սիրելիներս, այսպես այդ ու կամաց են խոսում։ Ես դուք գրել եք, որ բոլոր բլոգերներն ունեն միկրոֆոն, ես բոլոր բլոգերների նման չեմ, իմ հեռախոսը iPhone 15 Pro Max-ս է եւ ինքը բավականին շատ մեծ կապասիտե ունի իր այդ ձայնային այդ բանը եւ շատ բոլորը համարագրել են, որ ձայնը արտակարգ է։ Ես անգամ ես եմ նայում, ուրեմն նայել եմ հեռուստացույցի վրա, նայել եմ օրդինատորի վրա, նայել եմ պլանչետի վրա, նայել եմ հեռախոսից վրա, շատ լավ է լսում, սիրելիս։ Ինձ թվում է պրոբլեմը ձեզանից է, ձեր հեռախոսից է կամ ձեր պլանչետից է, այլ այդպես։ Իսկ իմ սիրելի հետևորդուհի ջան, այսօր իմ ընկերին այո ինձ ասեց, որ Օֆելիան ասեց, Անահիտ ասեց, դու գնաս այս խանութ, մեկը մոտիկացա, ասեց, վա, ես Անահիտ եմ, շատ շատ շնորհակալ, ես ձեզ հաճախակ եմ տեսնում, ձեր անունը գրված է Շնիկ, Իլգա, Իլիգայա, ինչ է, դից ինչ որ մի բան, ուրախ եմ, ինքը այնքան ենք դիտաղացել, ասեցի, վա, ճանաչված մարդ ես էլի Երևանում, Հայաստանում, զանգելեր ասեր դա ինձ այսօր, ես ուրախ եմ եւ շնորհակալ եմ քեզանից, որ դու տես գեղեցիկ գեղեցիկ բարեր էիր ասել իմ հասցեին, իմ համար, որ դուք ինչ-ի՞ց սիրում եք եւ այլն եւ այլն։ Այո, ես ավելի լավ ունենամ քիչ, սիրելիս դու հասկացար, որովհետեւ Օֆելիան քեզ մի բաներ ասել, դու ասել ավելի լավ ունենակ քիչ, բայց որակով։ Իմ շրջապատը բոլորը որակյալ, որակյալ են, բարձր պիտակներով որակյալ ժողովուրդ են։ Այդ անգամ բաները սիրելիներս, ուրեմն եկատում զանգեցին իմ սոցիետեից, ասեցին, որ արդեն իմ հաշիվը դեբլոկե են արել, դեբլոկաժ են արել, եւ ես շատ ուրախացա, եւ գիտեք ինչ, ես ձեզ մի բան պիտի ասեմ, մի խորհուրդ տամ։ Երբ որ մարդը մի բան է որոշում անել, պետք է անպայման հասնի իր նպատակին, հնարավոր չի։ Ես որոշել էի, որ պետք է այդպես լինի, ու տենց ես շարունակեցի, այսինքն իրանքին զանգեցին, ասին հնարավոր չի, ես վրաս մտա, տեսա, որ հնարավոր է։ Երբ որ դուք մի բան եք ցանկանում, մի առաջին ասելուց ասում են չի լինի, հավատացեք, երբեք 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 զենքերները չկցեք։ Ես բուլետենի մեջ էի, ինձ ասեցին, որ հնարավոր չի, բժիշկս գնաստա Արցակուրտ, ես պիտի բժիշկից թուղթ վերցնեմ, որ ես աշխատանքը սկսում եմ արդեն, եւ հնարավոր չէ փոխարինողներ, ճիշտ ասած մտածեցի, ասի փոխարինողը չի լինի, զանգեցի այդ մեծ կազմակերպությունը, կազմակերպությունը դադարեցրեց, հետո զանգեցի իմ սոցիետեն, սոցիետեն ասաց հնարավոր չի, եւ ես գցեցի բռնեցի, որ ամենաճիշտ վարիանտը գնամ, զանգեցի այդ փոխարինողին, փոխարինողին ասի շատ շտապա, եւ փոխարինողն ինձ ասեց, պրոբլեմ չկա, եկեք հիմա տեսնենք դեբլոկի արվածա, վոլա, արեցին արդեն դեբլոկաժը, հիմա ես իմ կոմանդները, իմ պատվերները պետք է անցկացնեմ արագ-արագ, ես շապատորը ժողովի եմ, իմ պրեզանտացիայի եմ, եւ ես մտածում եմ ինչ ակնեմ, անձրևային եղանակա, մի գուցե թե կարմիր բորդո կամբինիզոնը պատվիրեմ, ես մի քանի բաներ կպատվիրեմ, կփորձեմ, եւ նաեւ ձեզ ցույց կտամ իհարկե, եթե ձեզ հետաքրքրի։ Հիմա ես իմ պատվերներն անցկացնեմ, ես չգիտեմ, մտածում եմ միգուցե կամբինիզոնը, ուրեմն ես հիմա այս մայեջքան չգիտեմ, պատվիրեմ թե չէ, սպիտակը թե կապույտը, երևի թե կապույտ մայքան պատվիրեմ, երկրորդ ռազմերը վերցնեմ, երկրորդ, որովհետև ջինսի ջիպկան ուզում եմ վերցնեմ 40-ը, եւ վերցնեմ իմ համար մի հատ, երևի թե այս յուկան ես հագնեմ, 44 թե 46,
Հիմա ինչու՞ եմ այդ կենտրոնանում, ժողովուրդ ջան, կմիանամ ձեզ, խոստանում եմ, իմ աշխատանքային բնույթը սա է։ Ես աշխատում եմ բավականին շատ օրդինատորի հետ, ես աշխատում եմ նաև տանը իմ այդ լրիվ այդ դոկումենտացիայի թղթերի, ես բավականին նամակներ եմ ստացել, այս սրանք ես պետք է լրիվ տեսնեմ ինչ է, ոնց, ով որ եղբայրն է։ Ուշեմ, ժողովուրդ ջան, ваши аналитичкан харны ինչ ասեմ սիրելիներս ես անցնեմ իմ գործի որովհետև շատ շատ կենտրոնացում եմ պահանջում սրա մեջ հանկարծակի սխալ բաներ չանեմ հետո կմիանամ ձեզ բարի լույս ձեզ սիրելիներս նայեք տեսեք մեր գեղեցիկ աշունը օրեն սլավ ծուրտ դա ժողովուրդ ջան այս անկե պիտի կտրվի հեսա դավիթը տղաս գալիս այս ուիկեն ասեմ կտրի դրանք մի հատ ինտիր եղանակ, մաքուրոտ, լրություն, դիտիկներներ են գնացել արդեն։ Ահա և իմ պամիդորի պատրաստման մեթոդը, թերմոմիքսի մեջ լցնում եմ լոյիկը, արդեն կտրատել, լացրել եմ, ահա։ Լավ լիքը լցնում եմ, ինչ ավանդրը վա գարիս մերվում, ավելացնում եմ երկու փոքրիկ գտարաղ, ավելացնում եմ կարմիր պղպեղ, քանի որ ես կարմիր պղպեղ չունեմ, դնում եմ պղպեղան, պտտացնում եմ տասի վրա, տասի կամութին, ինքը արդեն աղաց, ահա և իմ պատրաստ է և արդեն եփվում է, ահա և արդեն ավարտին է վերջ գնում եմ պամիդորի սոուսը, հիմա կանգնացնեմ, սոսը տոմատի սիրելիս։ Բարելուս մամջան։ Ոնց ես կնել մամջան։ Մի լավա։ Բարա, պատրաստվ է չուղովուչ։ Այսօր վաղուկը, ես այս վերնաշապիկը, եթե հիշում եք, գնել էի պեիմասկից, ես սա հակել եմ, ուղակի լրի ուրիշ ստիլ, Անահիտի ստիլը փոխվում է կամիլոնի պես, ես կարող եմ ունենալ տարբեր ստիլներ, ես կարող եմ հակնել տարբեր, ինչ ասեմ, ստիլ, բայց կլասիկա չէ, և այսօր որոշեցի հակնել այս վերնաշապիկը, վերնաշապիկը կարող ենք նաև մծնել այս ենց շալվարի մեջ, հակնել այսպես, բայց ես թողում եմ ազատ, որպիսի ես ինքս ինձ ազատ զգամ, այսօր ես հիմա դուրս եմ գալի գործերով, բավականի շատ գործերուն եմ, կմիանամ ձեզ։ Ահա և երկրորդ ձևով ես բարձացեցի Գյումրիքը, այստեղ սենց մազի ռեժիմով կապել եմ, և հետևի մասը երկար մնացել եմ նույն ձևով, ավելի բլուզկայի նման դարձեցի։ Այսպիսի բաներ սիրելիներս, ինստում այս վլոգը մի քիչ մի քանի օր հետո դուրս գա, որովհետև ես ձեզ ինչպես ասել էի, բավականին զբաղված եմ և մի քանի օր ընդմիջում եմ տալիս իմ YouTube-յան ալիքը։ Պակա։ Ժողովուրդ ջան, դուրս եկա արդեն, հիմա գնում եմ իմ գործերով, մի հատ մեծ սխալ եմ արել այսօր, ինտերնետը պտտվում էր, ինստված է մի անգամ է գնացել, բայց մի հատ պատվեր կա, որ երկրորդ անգամ է գնացել։ Հիմա իջն եմ բանկ, բանկին ասեմ, որ անմիջապես բլոկի անեն, այդ խելևը մանը, այդ որ պիտի հանեն, որովհետև իրան չեմ կարողանում բռնացնել, իսկ այսօր երեկոյան ուշ ժամի կզանգեմ, ժամը 6-ի կողմերը, ձեռքս բավականին ցավացրեցի, որովհետև ես մոռանում եմ երբեմն, որ ես դեռ չեմ բուժվել, և այդ բանը, պամիդորի տեսակը, սոուս եմ պատրաստում, լցրեցի աջ ձեռքով, առանց օգնելու ձախը, ձախով էլ եմ օգնում, հիմա
մամը ահավոր տպտպում է, մրմրում է, ուֆ։ Մի քիչ մի գուցե դանդաղացնեի իր սիրելիս։ Այո, մերսի։ Հա։ Եվ ինչ եմ ուզում ձեզ ասեմ, այնքան հարմար է, որ ավտոմատա մեքենան աջ ձեռքը չեմ օգտագործում։ Ուղղակի շաբաթ օրը պետք է վերցնեմ այն մեքենան գործի գնալու համար, ու մեծ կամիոն է գալիս, սիրելիներս, հիմա ոնց անենք, որ այս կամիոնը մենակ տեսնենք, թե ինչքան մեծ կամիոն է, բայց ոչինչ, Անահիտ արդեն սովորել է։ Ես դες ինչպես ասեցի, բավականին զբաղվածության պատճառով իմ բլոգները մի քիչ ուշ դուրս կգամ, ուշ դուրս կգամ։ Հուսով եմ, որ չեք նեղանա ինձանից, հուսով եմ, որ դուք կլինեք, կհետևեք ինձ, եւ եթե կցանկանաք, կարոտեք, դիտեք այս մյուս բլոգները։ Կատակի մանուն, այս մեքենան հիմա այն սա էր պետք, այս բանը հանի հետը, բաներ կա պետք է իմանալ, սովորել, շատ շոքից, իսկ եթե սա անեմ, սա որնա, այդպիսի բաներ սիրելիներս, ինչ դե ինչ ասեմ ձեզ, լավ եղեք, ես կներեք մոմենտ նայում էի, տեսնես բուղը, այսպես ասած բուղը դուրսա գալիս, թե չէ, քան շատ եմ սիրում աշուն, սիրում եմ անձրև, սիրում եմ, շատ եմ սիրում ես եղանակը, որ արդեն տերևների գույնը փոխվում է, ինչ թվում է շատ էրն է սիրում աշուն, ինչ թվում է, և սիրում եմ ձմերը շատ, մամարդիկ ասեն Անահիտը նորմալ չին, չէ, նորմալ եմ, նորմալ եմ, ուղղակի ես այդ եղանակներն եմ սիրում շատ, աշուն և ձմեր, մի գուցե դա իմ բնավորության գծերից մեկն է, ես ժողովրդյան շատ-շատ հետ եք հարց տալիս, Անահիտ, ինչպես ես ծանոթացել ամուսնուդ հետ, ինչպես ես, բայց գիտեք ինչ եմ ես նկատել, որ ես իմ հեռախոսի պաստավկան հեչ ստաբիլնի չի, մի վարկյան ես մի անգամ ունացնեմ այստեղ, պարզվում է ես երկարացրել էի, ուվ, ես ինչ վատնա բանը այդ ապակիները, ուր ալա, ես չեմ տեսնում, հարկավոր է մի հատ ռեգուլ անել, պարզվում է ես առաջ է հետվեր ինքը երկարացվում ու առաջ է գալիս ու ինքս են շարժվում էր, դրա համար ես երեկ զգացի, որ իմ ձայնը բավականին խսխզում է, շատ էր տեղիք հարցտվել, Անահիտ, խնդրում եմ կարող ես ասել, ինչպես ես ծանոթացեք ու ամուսնուդ հետ, ինչպես ես եկել Ֆրանսիա, ես այդ վլոգը գցել էի սիրելիներս, բայց ես ձեզ խոստանում եմ մի օր ես այդ հարցերին կպատասխանեմ, կպատմեմ այդ պատմությունը, ես թվում է շատերին կհետաքրքրի, բայց գիտեք ինչ է կատարվում, իմ մոտ բան չկա կլիմատիզացիա, ես կարող ամուսինս անջատել է։ Ժողովուրդյան, մոռացած ձեզ ասեմ, ուրեմն ես հեսա մի հատ պիտի տեղափոխություններ անեմ իմ են կողքի սենյակը, բյուրոյիս կողքի սենյակը, որտեղ որ հարթուկի սենյակն է, դրա համար հիմա մի հատ պահարան պիտի գնամ նայեմ, այդ մեբելի խանութ եմ գնում, կահույքի խանութ, դուք իմ հետ կգաք, կնկարեմ, բանկից հետո մտնեմ մի հատ ուտեղ, հետո այդ պահարան արդեն տեսել եմ ինտերնետով, ուզում էին ես մի թեթևակի ոչ շատ թանգարժեք, սովորական պահարան դռներով, որ այդ ապեղեցիվը լրիվ խմիչկային և այլ և այլ են, մի գուցե կանգնել իր ճիշտ ձևով, կանգնել չգիտես մի կանգնելի, կներեք ժողովուրդյան, այսօր մի քիչ բարկացած եմ, վերջը, ուրեմն հիմա մտնեմ այդ կահույքի, կահույքի խանութը, հետո մի հատ կգնամ ակսիոն, որովհետև այսօր ես զգացի, որ ես սրպիշներ չունեմ, մեր Աննայի ասած այդ սրպիշները գնել եմ, իրոք, գիտեք ինչ, դա սրպիչ է, կարող եք օգտագործել որպես սրպիչ, 99 սանտիմ է, կապույտ գույնի, ձեզ ցույց կտամ,
Եվ դա կարող եք նաև որպես տրեպկա մաքրելու սեղանի, բայց ես այսօր կգնեմ հատուկ որպես սրբիչ, որտեղ դրանից լավ սրբիչ չկա, այն որ կան կտորատիպի, դրանք լավը չեն, այդ միկրոֆիբրը, այդ մատերիալը, բայց ինքը այնքան հաստ է, լավ է ձեռքի մեջ բռնվում, դա էլ այդպես. Ափսոս, որ ձայնը հանեցի, քանի որ երաժշտություն կար խանութում եւ իրավունք չունեի խանութում։ Այդ երաժշտությունը գնա YouTube, փորձում եմ այս աթորը բյուրոյի, քանի որ ես ուզում եմ փոխեմ իմ աթորը սպիտակը, ինքը կաշվի, կոժը զամինիտ լա քրտ ամառը հնարավոր չի, ձբրանը հնարավոր չի։ Այս տղան եկած այդ աթորից մնացլա մի հատ, բայց ճիշտ ասած այդքան էլ ինձ չկպավ ես դուրս չեկավ, քանի որ իմ բյուրոն ավելի շատ սենյակի ան նման, իսկ ես չեմ ուզում նենց լիվոր բյուրո, ես դրա համար կգնեմ Իկեայից իմ սպիտակի սեռին, չնայած սա այդ Իկեայից ավելի մաչելի էր, բայց մի տեսակ դուրս չեկավ, արդեն ոնց որ վրան 100 տարի նստած լինեի, դրա համար չգնեցի, գնեցի միայն պահարանը։ Եվ ամենակարևորը, որ ասեմ լավ կծիծաղեք, պատվեր էի տալիս, հեռախոսս էի մանգալիս եւ մոռացել էի, որ հեռախոսը դրված էր այդ սեղանի վրա, լավ ծիծաղալով գնացի այդ վերցեցի, տղան ասեց, ինչ եք մանգալիս, ասեցի հեռախոսս մոռացել էի սեղանին։ Ինչ որ պետք էր գնեցի, հիմա թեթևակի նայում եմ դեկորացիաները, որովհետև ցանկանում եմ մի քանի բան ավելացնել, այս ծառը շատ դուրս եկավ, ճիշտ ասած որոշեցի այսօր չգնեմ, մի ուրիշ օր կգամ կնայեմ, այս ևս շատ գեղեցիկ էր, եւ ես գտա փոքրիկ վազա, ճիշտ ասած մտածեցի գնեմ, բայց ասեցի դե լավ, թող մեկ ուրիշ անգամ կգամ կգնեմ, քանի որ անձրևը ահավոր ուժեղ էր, ես դեռ պետք է գնայի կողքի դեպոյից վերցնել իմ պահարանը։ Դեկորացիան մնա մեր ուրիշ օր։ Ժողովուրդ ջան, անձրևը չռում է, այն էլ իր ձևի։ Մեզ լավ տղա էր, ասեց հետ քաշեք մտեք գարաժ, այդ բանը վերցնելու համար, այդ այն ինչա, կահույքը, որ տեղավոր են հեսա այդ բանը, այդ շկաֆը աղմուղն առա, այսինքն պահարան, ասենք։ Ասեմ ձեզ, ասել է ձեզ, արդեն ուզում եմ մի քիչ ընդեղ փոփոխություններ անեմ, ավելի ամեն ինչ իրատեղը, միակ սենյակը դա է, որ ինքը երևում, ասենք են բան, ալկոհոլային խմիչքերը երևում է, բան, մի հատ պիտի լրիվ սենց նորից դասավորեմ, դա հանգիստ գործ է, ես չեմ շտապում, հանգիստ կանեմ,
ասեմ որ դες բանը շատ բարեհամբույր տղա էր, ասեցի, ասեց մի մեջքով մտցրա, ճիշտ ասած, այս կուրտկան չի հագել, մտա խանութ չի հագել, ամբողջ մեջքս ջուրը, որ չի հիվանդանամ լավա։ Հիմա ես գնում եմ Ակսիոն, գնամ Ակսիոնից էլ այդ փոքրիկ գնումներ ունեմ, այդ դեկորացիան տեսակ, այդ բյուտի դեկորացիան շատ լավն էր, վազան դուրս եկավ, Եմ փոքրիկ դեկոն է դուրս եկավ, բայց հենց որ չեմ ուզում փոխեմ, հենց մի քիչ էլի սպասում եմ, որ կարողամ մարդ էս մի հատ ուրի, գիտեք ինչպես սիրտս կպնի։ Երբեմն սիրում եմ դեկորացիան պահում եմ, հինը, հետո նորն եմ դնում, որպեսզի աչքս ավելի սիր բանը լի, այդ չձանձրանամ։ Օրինակ իմ տան այդ փոքրիկ այդ բանի, բայուի վրայի, այդ ամոդի վրայի այդ փոքրիկ այդ դեկորացիաները աչքս չի հոգնացնում, բացառությամբ մի հատը պետք է փոխվի, դա կփոխեմ։ Եվ կհավատակ երեխեք, բազան 10 եվրո թանկ չէր, ուղղակի չգիտեմ, այն չէր էլ որ էլի, բայց համենայն դեպս տեղը տեսավ, գյուտում ա, որ հանկարծ ուզենամ կգամ կգնեմ, շորս ամբողջությամբ թրջվել ա, ես այսօր IKEA-ից բավականին բաներ եմ գցել կարզինկայի մեջ, ուզում եմ զալիս զանավեսկաները փոխել, դիվանի բարձի երեսներն էլ փոխել, ուզեմ մի քիչ ուրիշ գույների մեջ դնել, կտեսնեք, երբ որ պատվիրեմ, հենց դա է այլի պատվերը գնացել է, երկու անգամ է մատս կպել, չգիտեմ հիմա, արդյոք անցել է, թե չի անցել, կսպասեմ այսօր երեկոյան, եթե բոլորը անյուլ է արված լինի, անյուլ է կանեմ, նորից կովանդ է կանեմ, համենայն դեպս կարզինկայի մեջ դա։ Նկարներ էլ եմ գնել, շատ գեղեցիկ նկարներ, որ ես շատ-շատ եմ սիրում, ասեմ ձեզ։ Հիմա ես գնում եմ Ակսիոն, գնամ Ակսիոն, Ակսիոն ես ինչքան շատ մեքենակ, աստվածիմ, ու կգնամ տուն, գնամ տուն, որովհետև դեր իմ պիտակները, շորերի վրայի պիտակները չեմ ավարտել, դրանք դնեմ, այսօր մեր ոչ հորեքշաբթի է, ուրբաթորը տղաս և կաղլան հարսիկս գալիս են, ապագա հարսից ես, դեր ամուսնացած չեն իրար հետ։ Կատնայիք, տեսեք ինչքան գեղեցիկ աշունը։ Յուրականչուր եղանակ իր գեղեցկություն ունի։ Ես անձրևը, մարախուղը, ես ինքան շատ եմ սիրում, մանավանդ ես մասով որանցում եմ միշտ, ես ծարերի արահետով։ Ձմեռը իրա գեղեցկություն ունի, մետերևների գույները չի փոխվել, ճիշտ ասած, բայց դե ամեն դեպքում ես հրաշալի եղանակը ուղղակի, այսօր կասայում այդ գարդիերով բան պահարանն էի ուզում, այդտեղ չի ճանաչում, այդ ասում այս ինչ ահա որ անձրևա կուրտկա չի սակի, ասես չի ավտոյի մեջ եմ թողել մեքենային, ուզ ասում այդ է սեպտեմբեր, ասում ոչինչ լավ թող մի քիչ անձրևներ կա պետքա, ասում է, բայց լավ, լավ է, սիրում եմ անձրևը ձյունը, ասի ես էլ, ասում է, երբ որ տունը պատուանից են կող նայում ես դուրս, ասի ես էլ, չնայց ես ձյանը ծվրանը սիրում եմ նայում գնալ քայլեր, իհարկե անձրևին ոչ, բայց ձյանը շատ եմ սիրում, անավանդ որ գալիս է շուտ, որ ստեղ ենքան շատ երկար չի մնում ձյունը, վրաս արագ-արագ հագնում եմ բատինկաները, շարֆը, գլխարկը ու գնում եմ, որ ճրճրացող ձյան վրա քայլեմ։ Ժողովուրդյան նկատում, հիմա արդեն անցնեմ տիկետներին, սրանք արդեն պետք է ես արագ ձևով անեմ, որովհետև ինձ մնաց ուրբաթորը ես արդեն սկսում եմ աշխատանքը, և ինձ պետք է անհավաղ կպցնել այս պիտակները, հոբը շմիզ, ինձ թե մասայա հոբը շմիզը, հոբը շմիզը, տեսնենք որն ա, գիտեք, շատերից հետաքրքրում էր գները, գները հետաքրքրում էր, նայա, 89, 79, 69, դաժը մի հատ փոքր մի հատ սվիտը կա, ես զարմացա ինքնաժի 69 եվրո, բայց 69 եվրո ես չէի տա, ավելի թանկը տա, տեսնում եք, բաներ կա, որ, օրինակ ես զգեստը, որը որ ինքը թյունիկ զգեստա սա, կարող եք շալվարների լայից հակնել, արժը 89 եվրո։ Հոբը միկս է պխիմեն նուախ,
Այս մեկը սայլանս թվումա, 62 սա, սա արժի 109 եվրո, որովհետև ինքը ֆրանսիական կրեպա մատիրալը, կրեպ, մատիրալը դրա համար, գինը և աստավուր, նայած ինչ ոմց և ինչ կաչեցվա, պանտարոն եմ խիվ է 617, 900-617, իստ թվումա սայլան, հիմա ինքան են հեշտացի առաջման էի գալիս, բայն իսկ հիմա արդեն կատալոգը կա շալվարների մեջ մտնում եմ հենց իրանց, աստվածիմ, այս աշխատանքը չեմ սիրում, 63, մեկը լիներ ինձ օգներ, պատկերացրեք, որ հաճույքով կատերալի օգներ, տեսնում եք տարբերությունը տղաների և աղջիքների։ Ուրեմը, շմիզը տանսել դետայ բիժու գրի։ Շմիզը տանսել դետայ բիժու։ Նինարուկ սանում եք, ավեմ։ Ուի։ Սա ջինսի ծարուշկանա։ Այս ծարուշկան աշու 89 եվրո։ Սա, կանի որ իրա վրա փոքրիկ դետալներ են, 89-ը, ես որ սկսեցի կալեկցիան 20 տարի առաջ, սա արժեր, այս տիպի բաներն արժեր 69-ը եվրո, 20 եվրո տարբերություն կա 20 տարվա մեջ, դե հիմա, պանտալոն պխենց դգարա, անգլիական թակավորիա, պխենց դգար, այսինքն անգլիական ստիլն այս կլեչատնում, կոչում է պխենց դգար, հակել է նրհետ կայստումը Սերժնեկա ասեց ոնցր պտավը պապիկի կայստում լիլ, պապիկի շարվալ լինի, ասեցի ենց տենց էլ կա սիրելիս, վեստը կուղթը դիսպոնիվլ ան, վեստը կուղթը կարմիր, կողը կարալնի, սա ոչ թե կարմիր, արդ կարալալը մատիրալը բոլերան, տակ, կապը զիպե ներսանդխուա, կապը զիպե, այդ եկը սևա, ներսանդխուա, ժողովության, ուրակյան, միքիր բարդ աշխատանքա, հիմա ես գիտեք ինչ կանեմ կանջատեմ, որովհետև իստումա ձեզ չի հետաքրքրում և չհոգնասկան ձեզ, ես ուղակի գներն ուզում էի ձեզ ասել, որ զգեսների, շրջազգեսների գները 89-ից 109-ը, Սարոշկաները, վերդաշապիկները 69-ից 89-ը, ժակետը շատ էիք ձեզ հետաքրքրում երկար, 99 եվրո։ Ինչ հետաքրի է սևնը ինչ ճաժի, սևը որևոր ես շատ հավանում եմ և այն կպահեմ ինձ, վարա, 903, բայց ինչ են 903, սա սևը, կապ զիպը, այս ժակետը, որ դուք շատ ենք հավաներ, անթև, սա արժի 100, ուր են սրա տիկետը, սրան տիկետ չունի ժողովության, բայց ինչի, օրարա, երևի փոքրելա, դե ոչ ինչ լավ սենց անեմ, սա հետո կդնեմ միատ գնամ բիարլիկի բան բերեմ անեմ, հետես եմ ես առուս սրա վրայից ոնց ա, ա, սրա վրայից էլ աշատ սիրում, իս այո դանը, շատ օրիգինալ բանա, երկար հետևը, տեսեք, ոչ սիմետրիկ հակնել ինչքան սիրունա, ինչ լավնա, այսօր դաժսակը հակնել հաճույքով, ինչ թում այդ առազմել ին համար լավա, երևի միացա այսը վերսնեմ, ուսա հենց պողթիկի վրայից հանեցա իմ համար Ես գեղեցիկ տեսարանով ուզում եմ ավարտել այսօրվա իմ վլոգը,
ցանկանալ ձեզ բարի դիտում։ Ուզում եմ ձեզ ասել, որ ես իմ աշխատանքային արդեն սեզոնը բացված է, սկսել եմ։ Իմ համար մի քիչ բարդ կլինի ամեն օր գցել վլոգներ, կաշխատեմ իհարկե, քանի որ ես նույնպես ձեզ կարոտում եմ, եթե ոչ երկու օրը մեկ, բայց ամեն ինչ կանեմ, որպեսզի դուք ամեն օր ունենաք վլոգներ։ Համբուրում եմ ձեզ և ձեզ շատ-շատ սիրում։